հարգելի նախագահով, հարգելի խորհրդարան, հանձնաժողովում այս հարցը մանրամասն քննարկվել է եւ շատ սկզբունքային մի հարց կա։ Մենք ուզում ենք թղթի վրա ամեն ինչ լավ լինի, թե մենք ուզում ենք կյանքում համապատասխանի ամեն ինչը նրան, ինչ ուզում ենք թղթի մեջ տեսնենք։ Ակնհայտ է, որ հենց այնպես չի, որ այս օրենքը փոխվել է եւ քրեականացվել է, որովհետեւ չափը անցել են մարդիկ։ Օրենքը նրա համար չի ընդունվում իմ խորը համոզման, որ սկսենք մարդկանց պատժել։ Այս օրենքը պիտի կրի կանխարգելիչ բնույթ եւ մենք պիտի միասին աշխատենք այնպես, որ պատժելու կարիք չառաջանա մի բան, որին մենք պատրաստ չենք։ Ես չեմ ուզում խոսեմ օրենքի էության մասին, փաստարկները երկու կողմից էլ ճիշտ են, բայց կյանքը այլ է, չէ՞։ 90 թվականին, երբ փակ հասարակությունը Հայաստանում անհետացավ եւ հրճակվեց անկախ հանրապետություն, ազատությունները սկսեցին գործել եւ կողքը սկսեց զարգանալ հայ-ուղղախառն, հիշում եք այդ բոլորը։ Արդյոք այդ ընթացքում մենք օրենքով կարգավորեցինք, չէ՞։ Ծեծելով, ջարդելով մարդկանց բերանները փակվեց։ Հիշում եք Վահան Հովանեսյան այստեղից ասում էր, ձեզ դալաններում են ծեծելու։ Եվ կարիք կար արդեն հանգիստ կարային ապաքրեականացնեին, այո, խստեյության չկար, որովհետև կծեծվեր, կջարդվեր, բերանը կփակվեր։ Եկավ նոր ազատություն 18 թվականին, նորից փակված հասարակությունը սկսեց չափն անցնել, հայհոյանքը չափը անցավ, ոնց կարելի ասա ուղել։ Երկու ճանապարհ կա, ծեծելով, ջարդելով, բերանները փակելով, հաճախորդ ու չգիտեմ դոհոլ սարքելով, թե օրենքով ընտրվելա նորմալ ճանապարհ, առանց ծեծելու, առանց ջարդելու, առանց բերանը փակելու, առանց հաճախորդ սարքելու հասնել նրան, որ մենք նորմալ մրցակցենք։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, սիրելի ընդդիմադիրներ, որ մենք պիտի մշակույթը փոխենք հարաբերություններում, ոչ թե պայքարենք միմյանց դեմ ու ոչնչացնենք միմյանց, այլ մրցակցենք։ Այս մշակույթը մրցակցային, երբ որ մտնի, չեն հայոյի։ Երբ որ մշակույթը գնում է դեպի ոչնչացումը, հայոյելու են։ Կատակով պատասխանեմ, ասում են՝ մի մարդու եք ուզում պաշտպանեք։ Ինչ, ինչ, բայց ձեր քաղաքական եւ ընդհանրապես շեֆին մենք պաշտպանելու կարիք չունենք, առանձնապես ու ցանկություն, որ ամենաշատն է այսօր Հայաստանում հայոյվում։ Մենք այդ նպատակը չունենք, հերիքա մի մարդուց խոսակ։ Ես էլ եմ ասում, դադարեք մի մարդ սպասարկելուց։ Հոգնել ենք մենք ձեզ ասելով, մի սպասարկեք այդ մի մարդուն, չի ստացվելու։ Սպասարկեք հայ ժողովրդին։ Սպասարկեք այն մշակույթը, որը մեզ կներկայացնի որպես քաղաքակիր ժողովրդավարական հասարակություն։ Ունեն չքմեղական անմեղ տեսքով գալիս են, ոնց որ թե մենք հայհոյում ենք, իրանք էլ տուժում են։ Դե չեղավ, չէ՞։ Դրա համար ես գտնում եմ, որ այս օրենքը պիտի մնա ուժի մեջ եւ նա պիտի գրի կանխարգելիչ բնույթ։ Անփոփոխ կանխարգելիչ։ Շնորհակալություն։